Կիսաբաց լուսամուտների բոլոր թողարկումները առաջինը կարող եք դիտել այ այստեղ։ Միացեք YouTube-ում մեր պաշտոնական ալիքին։ Խմում ա ծեծում ա, հետո շատ էրոտիկ բաներ ա նայում, ահավոր բաներ ա նայում։ Կարո՞ղ ես գլուխը ցեխեմ, աղջիկ ջան։ Կարո՞ղ ես գլուխը կդրեմ, ես էլ Ո՞նց կարեմ մի մարտինզի հելի, որ անդատից ծեծել ու ես ինչեր ասում։ Դա նրանք իրանց ծնողներին ուրացել են այդ փիչածածի համար, ու ինքն ա քանդեն տունը։ Դաժե մի անգամ կիսամերկ գիշերը հելել երեխու վրեն։ Դու 15 տարեկա երեխու բռնաբարության մեջ ես կասկածվում։ Ինձ դաժե կարելի հարցել են քո մաման անբարոյական է։ Հագույ դուրս արի տաղաբարից, հա։ Դուրս արի։ Նելի հանդեստացեք։ Պասեք էլ ոչ մի բան։ Ողերիմ ընկերուհիները, դիտեք եկող երկու շաբթի, կիսաբաց լուսամուտներից ներս։